Բարևորներին, ձեր հետ Լեռազն է, ու այսօր կլինի առաջին հայաց Minecraft PlayStation 4 Edition-ի նոր update-ի վրայով, որը դուրս է եկել 3, ու ես հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչ են ավելացրել ու շատ բաներ են ավելացրել, օրինակ համակարգչի վրա լիքը բաներ չէ, կա իսկ PlayStation-ների ու Xbox-ների վրա չկա, նաև update-ը կա Xbox One-ի վրա, օրինակ այս կարմիր պեսոկները, ես հիմա ձեզ ամեն ինչ ցույց կտամ, ուրեմն նայեք, էսի կարմիր ավազը, որից օրինակ հասարակ ավազը, որ հավաքում եք, հետո ապակի եք սարքում, այսի կարմիր ավազնա, հետո այդ կարմիր ավազից սարքում եք կարմիր պիշանիկ, կարմիր պիշանիկից սարքում եք գլատկի կրասնի պիշանիկ, դրանից է սարքում եք ռազնը կրասնի պիշանիկ, ու ամեն մեկը, չգիտեմ, գեղեցկության համար են հիմնականում իրենք, կամ եք կարող օգտագործեք, որպես անպետք բլոկեր, բայց այս կարմիր ավազը գտնեք բիոմներում, քանի որ ավելացրել են մի քանի բիոմ Minecraft PS4 Edition-ի Xbox One Edition-ների վրա, ու այդ բիոմները գտնել է այդքան է հեշտ, դրա համար ես հիմա կփորձեմ գտնել, ավելի ճիշտ համար, ու անենցի, տես բլոկերն են նաև ավելացրել, ավելացրել են գրանիտ, ես հիմա ինչ-որ ձեզ ցույց եմ տալի, այդ ամեն ինչը նոր են ավելացրել անենցի, անդեզիտ, գլատկի անդեզիտ, դիորիտ, գլատկի դիորիտ, գրանիտ ու գլատկի գրանիտ, այս ամեն ինչը նոր բլոկեր են, ու այսը կարա գտնենք նոր բիոմներում, այս ամեն ինչը տարբեր բիոմներում եք գտնում, ու նաև ավելացրել են, նայեք, վերջապես ավելացրել են գեղեցիկ դռներ, օրինակ, այս ասես ցույց տամ, այս 5 դռները, որը շատ կրաֆտը էլի շատ հեշտ է հասարակ ծառից, օրինակ, այսի ելից եք սարքում, այսի բիրոզայից եք սարքում, այսի ջունգլի ծառից եք սարքում, այսի ակացիայից եք սարքում, այսել են մուկ են, որ ձմեռային բիոմներ լինում, այդ ծառի այս միասը լավ առաջ դնենք, ոչինչ, այդ մուկ ծառի դուպից եք սարքում, ու շատ գեղեցիկ են նայում, օրինակ տան համար կարակ սարքեք, եթե ձեզ դուր գալի համակարգի վրա, ինչ ան գիտեմ, շուտով կավելացեն ես սենց դռներ գեղեցիկ ու շատ գեղեցիկ են, կարակ սենց տուն եք սարքում, օրինակ գույնը, որ չեք ուզում դրան ես հասարակ դուրը լինի, ոնց որ միշտ ես հասարակն եք օգտագործում, թո ուղղակի են եք սարքում, ու էլի են բլոկներ նաև ավելացրել, օրինակ սրանք նաև ջենտակ մոնրասաժոզ ասեմ, ուրեմն այս update-ը ինչ որ ավելացրել են PlayStation 4 ու Xbox One Edition-ի վրա, այս նույն update-ի մոդը կար համակարգի վրա, PC-ների վրա, ես մետ ամերիկացի տղու մոտ էի նայում, մի երկու ամիս առաջ երևի, այս նույն բաներն էր ամեն ինչ, ուղղակի մոդն էր սրա, ուրեմն ավելացրել մարսկոյ ֆանայր, ու ջրիտակ կրեպեսներ են լինում, այդ ջրիտակ կրեպեսը ոնց որ ընդ հեռվում ես կա, գիտեք, երևում ա ոնց որ այնտեղ, այս ջրիտակ այդ կրեպեսների մոտ այսպես մարսկոյ ֆանայր լինում, որը լույս է տալի, տեսեք, իր գեղեցիկ անիմացիան, այս այս ձեզ ցույց տամ, ջրիտակ դնենք, եկեք մի հատ փորձենք, նայեք, լավ է լույս է տալիս, այս է գտնում եք այդ կրեպեսների մեջ, պրիզմարին, այլ ճիշտ, ու այս էլ ածանցելի բլոկա, ծոմնի պրիզմարին, պրիզմարինը էսի կիրպիշ քյարպիշները, բլոկ սլիզի, էսի բանի բլոկա, լպրծում ոնց էր կոչվում, հա կարակ իրա վրա թրվ վրա ոնց որ գիտեք, ոկե ես հիմա կրեացիում եմ, նայք ձենրս եք, սլիզի բլոկա, այս էլ եք կարում գտնեք, էլի բիոմում թե ջրի տակ էր չեմ հիշում, ես ուղղակի լրիվ ձել չեմ նայ, նոր եմ տես update տեսել, իմ մոտ նոր update վերջացել, բլոկները ինչ-որ ցույց տվեցի, դեռ այդքան, ա չեմ եկե սրանք, այս երկու բլոկները, պոդզոլ, ու այս մուկ մի քիչ ավազը, հողը, հիմա ձեզ ցույց տամ հաջորդ բաները, ինչ որ ավելացրել են ու շատ լավ բաներ են ավելացրել, օգտակար բաներ են ավելացրել, ավելացրել նոր զաչրավանյայի ձևեր, այդ ես ձեզ ցույց տամ վերջում, ավելացրել նաեք այս նոր ձկները, ավելացրել են նապաստակ, նապաստակի միս, կարակ էփեք արդեն ոչխարի մսերը, ու եկեք լավ եկանք, այս ձկները ինչ որ հիմա տենում եք, այսի ձուկ չէ, ես ձեզ հեսա կբացատրեմ ինչա, այս ձուկը, այսի լասոսյա, այսի բռնում եք ջրի մեջ, այս նոր ձկների տեսակները, կարում եք բռնեք, այս լասոսյա բռնում եք, կեփում եք, սարքում եք ժարինի լասոս, այսի եք բռնում, սարքում եք, այսը զբիչոնը, լասոս, այսի էպացն արդեն կա, ռիբը կլոուն, այս էլ եք ուտելու է, այսի ես զերջում ցույց կտամ, այսի նապաստակի միսը, այսի չեպաց, այսի էպաց, եկեք սրանք սաղ շպրտենք, այնի ոչ խարի, ես չգիտեմ խեն վեկալ է, այսի, ուրեմն է ջրի կրեպեսները, որ ջրի տակ կա,
դրանց մեջ մա ստրաշ ձուկ կա, որ ձեզ խփում է ու ինքը շատ ուժեղ է։ Այ այս ձուկը, այսի, եկեք մենք ալմազնի թուրև եկանք, չնայած սպանեմ, ադամանդիս թուրև եկանք, նայեք ստրաշ է կոչվում, այս ձուկը նայեք ձենը լսեք էլ մենք, ինքը որ իրան խփում, նայեք էլ ինչքան բարձրաթռնում վախենալու ձենը անում, ինքը հա ուզում է գնա մտնի ջրի մեջ։ Հասկանում եք, նայեք գնում է դեպի ջուր, ինքը չի մեռնում, ինքը ցամաքում է լասաղմնում, բայց որ վժվանյով է կլինում, պետք է ալմազից կամ ալմաստի, նայեք, իրանից սենց ընկնում է պրիզմարիվ ասկոլը, որ ինչիս է կարում եք կրաֆտանեք այդ բլոկները, այդ պրիզմարիվի բլոկները, ու իրենց սանում եք ընկնում է իրանից այս սենց բան, կարակ եփեք ուտեք, կամ էլ տենց ուտեք, չգիտեմ, չեմ փորձել ես էլ, բայց երկրորդ սեզոնը, որ ես սկսեմ նկարել շուտով, ես այս մի քանի օրը, արդեն ամեն ինչ մենք ուսումնասիրենք, կտեսնենք, որ ինչ է, հիմնական շատ բաներ չէ, բայց լավ բաներ կա, օրինակ, նայեք, ավելացրել են վերջապես ձեր բրոնյայի դասպեխների համար, պատստավ կա, որ կարակ վերջապես դնեք, օրինակ, չեք ուզում հակնեք, ես մոդերով էիք միշտ անում, չեք ուզում հակնեք, չգցեք սնդուկի մեջ, ես դասպեխները դնում եք, ու այկ ծուր եղավ, ինքի լավ սենց լինի, սենց դնում եք վրեն, ինքը վերջ, տան մեջ սենց դնում եք, մի քանի հատ կարա կրաֆտ անեք, կրաֆտնել այրա շատ հեշտ, այդ սաղ կրաֆտերն է, սակ նայենք մենք, այդ ոյքիք ես սաղ ճնջենք, ի՞նչ եմ ասկում, ի՞նչ եմ սխմում, եկեք նայենք հա նոր սպաուներներից, մենակ այդ ձկանը ցույց տվեցի, եկեք սաղ սպաուներներից ես ցույց տամ նոր, ինչ-որ ինչի սպաուներ որ նոր ավելացրել են, եկեք վեկանենք, սկսենք ստեղից, ստրաշ, ստրաշը տեսակ, ես երկուսը, էսի, ու էսի, նույն բաներ հիմնականում, հա ու հիմա ժիտի այդ գյուղացիները ավելի շատ են ու ավելի լավ, ավելի շատ են սպաուն լինում, ավելի լավ բաներ են ձեր այդ փոխանակում, ծախում ձեր վրա, ստրաժը տեսակ, էսի ստրաժնա, էսի ձիա, ձին կար, էսի ասոլա, էս մուլա, մուլը նու ասոլ չեմ հասկանում ինչ ու էս է նապաստակ, Minecraft-ում վերջապես ավելացրել են նապաստակ, ու ես թրվրում են, իրանցի սպանում եք, ես ձեզ ցույց տամ, մեկնում եք սպանենք, ու իրանցից ընկնում է նապաստակի չեփաշմիս, բայց ինչ շնգավ, հա դե հազարից մի անգամ ընկնում, ստրաժը գնաց ընդ ջրի մեջ, հա, գնաց, հա, այդ նապաստակի միսը ընկնում, ու նաև եկեք ես ձեզ հիմա ցույց տամ կրեպոսները, գնանք գտնենք, եթե գտնեմ, չգիտեմ, եկեք սենց մի հատ ուշադիր նայելով գնամ, որտեպ ժրիտակ իրանք սպահուն են լինում էլի, ուղակի մութա իմ ամբտնումը բան չի երևում, դրամար կարողա չը գտնենք է, եթե չը գտնենք, հետո վիդյոների մեջ երկրորդ սեզոնի կլինի, եկեք գիտեք ինչ անենք, եկեք մտնենք նաստրոկեքից, գաման բարձրացնեմ, կարողա տենց գտնեմ 5%-ով, գրաֆիկայից անում ենք գաման, ու ես էլ ենք անում 90%, վերջ, վերջի մաս սենց մի քիչ ավելի լավ երևում, ըհան, բայց դե չէ, ոնց որ, եկեք մի քիչ իզուրացի, ոնց որ է, որ բարձրացրեցի, պրազրացնեն, 80-ի վրա դնենք, վերջ, չէ, այս գիշերով մութա բան չի երևա, այդ կրեպեսները եկեք նոր բիոմները գտնենք, ես ասեմ մոտակայքում են, նոր բիոմներով, հետո ես ձեզ ցույց տամ Զաչիրավանյան, եկեք ստեղին ենք, սեղ մոտակայքում պետք է մի հատ լինի, նաև արդեն սունկերը սենց աճում են համարյա թե ամեն տեղ, հին մեծ սունկերը որ կա, այդ օրինակ ես պահուն է եղել, սունկը կողքներ մի անգամից, սենց հավաքում եք, կարա կսնկի ապուր սարկեք, շատ լավ այդի, այքո մտնեց, չես է նոր բիոմները, ոնց որ չկա հա այս կողքերը, բայց պետք է լիներ, ձմեռային, նայեք հենց տեղ էլ մնանք, եկեք մի անգամ ձեզ Զաչիրավանյան ցույց տամ, եկեք վերցնենք մեզ ինչ որ պետք է, ու ես վիդեոն ստոպ կտամ ու կթեքեմ ռեժիմը, որովհետև այստեղ դա չկա գեյմ մոդ մեկ կամ ինչ որ տենց բան, հեսա գցում ենք մեր ինվենտարը, որովհետև զոմբիները որ կան խփեն կամ ինչ որ տենց բան, հանկարծ չմեռնենք ու սա հարամ չլինի, վերցնում ենք Զաչիրավանյայի ստոլիկ, վերցնում ենք մի քանի հատ այս օպտի պուզիրյոկները, մի քանի ստակ, ու ես հետո միրնեկը դնեմ, որ փոխեմ ենց վժվանյա,
Ես նրանք վերցնում ենք ու մեկ էլ վերցնում ենք լազուրից ու ես հիմա ձեզ ցույց կտամ թե ինչպես են ես ամեն ինչ օգտագործում, հա նաև բայքու մորոց։ Լավ, եկեք ես պաուզատամ, մի հատ ամեն ինչ վերցնեմ, դասավորեմ, փոխեմ ռեժիմը ու կշարունակենք։ Դե ինչ մենք շարունակում ենք, ես պոզիրոկները օգտագործեցի, դեռները մի ցակ եկա տեսակ, ես սենց ոն սարքեցի, եկեք մի քիչ էստեղ ուղենք, բայք սենց ոնն է, որ մի քիչ ավելի գեղեցիկ լինի, ու ստեղ էլ եկեք դնենք, սոր սենց, միակողությունը, ուրեմն եկեք մտնում ենք, նայեք, դնում ենք, օրինակ թուրը, ինձ ասում է կարակ մինչև 8-րդ, չէ, օրինակի համար դնում ենք, սենց շատացնում ենք, սենց մինչև ագին սենց շատացնում ենք, ու դնում ենք ստեղ, հետո թուրը հանում ենք, նորից ենք դնում, դե ինչ մենք շարունակում ենք, գնայեք վիդեոն անջատվեց, ուրեմն նայեք, դնում ենք թուրը, մեր թուրը դնում ենք, ուրեմն ստեղ ասում են նայեք, աստրատա 1 ու պետքա լապիս լազուրի, այսինքն մեր լազուրիտը, բայց ուղղակի չգիտեմ, խե 8-րդ լևել տալի, մեկ օր կենեք մի հատ մի քանի անգամ հանենք դնենք, ուղղակի պետքա ավել տար, ինչքան գիտեմ, ռանկյունյով, ոնց էին դնում, չգիտեմ, հա չէ, էսի գցում է ուղղակի, լա կեք, ուղղակի դնենք, փորձենք, ուրեմն նայեք դնում ենք մի 6 հատ, ու հիմա ասում ասրտամ եք լապիս լազորի, իմ մոտ կա այդ լապիս լազորի, ու ինքը նայք, պլյուս 7 ուրոն, տեսակ, ոյնակ, տեսակ, իմ լավելի 36 էր, լապիս լազորին դնում եք, ձեր աչոքները ավելի քիչ է տանում, իսկ լապիս լազորիտը, լազորիտը շատ հեշտ է գտնել, ոյնակ, եկեք մի հատ կենցանի գտնենք, որ ֆորցենք, հենց հիմա լապիս լազուրիտը շատ հեշտ է գտնել, լապիս լազուրիտը էկոնոմիայի համար է նաև, որ լազուրիտը դնում եք, ձեր օրվինը ավելի քիչ է իշնում, որտեվ տեսակ ես 36 լևել էի, դառա 33 լազուրիտը դնում եք, ավելի քիչ է ձեր օրվինի աչոքների ստանում, ու հետի շատ շատ լավ է, օրինակ, չգիտեմ, ձեզ լևելա պետք, չեք ուզում շատ օգտագործեք, լապիս լազուրի եք ուղղակի դնում, ու քիչ համ հասկան, կենդանի չկա, թե չէ, ինչ-որ կա, թե չկա, սանտարը անհասկանալի ընդհանրապես, ինչ-որ գեներացիան մի տեսակ ապուշավարի է, չկա ոչ մի կենդանի, չէ, ունի սենց ինչ-որ մի բան, ծառի վրա է չեմ կարծիքի տամ, միռնի տակ եմ դրել, բայց միռնի տակ կենդանիներ հո լինում են, այքուն գա, միռնի տակ կենդանիներ լինում են, չգիտեմ, ընդհանրապես խիչ կան, հիմա ոչ խարկամ ինչ-որ տենց բան չկա, ընդհանրապես չկա կենդանի, չեմ հասկանում, չէ, իսկ կայինց ընդհանրապես կենդանի չկա, դակիք միատեղ, միատել այս կողմերն այնք ու վիդյոն վերջացնենք, ես էր վերանայումը, որովհետև առաջին հայացք կամ վերանայումը, ոնց ուզում եք ասեք, հիմնականում իմ դուր եկավ ես ինչ-որ ավելացրել են, էլի են բաներ ավելացնել ու ես սպասեմ տեսնենք, ինչ կարող ավելացնեն էլի, հենա խոս, վը, վերջապես կթանք, միատի կենդանի, տեսեք, ընդե այդքան ագին մասեր ու մետ անապատի կողմերում, անապատի չալջիշտ, տեսեք, երկու դարից, ընդհանրապես ալմասից որ սպանում, բայց տեսեք, ուրոնը մեկը տարավ ահագին, ու այդի շատ լավ, այնակ եք միատե ոչ խայի վրա, նայք իշխանը թրծնում, մի ու դարից, տեսեք, ոչ խայի մի ու դարից, ու շատ շատ, այդի շատ շատ լավ, համ ձեր էներգիա էկոնոմիանը, հանչիս օպուտի էկոնոմիանը, համ էլ լավ այն իմաստով, որ կարող ավելի շատ էկոնոմիանեք, համ էլ կարող կենդանի սենց ու մոնստրներին ավելի շատ սպանեք, էդի շատ շատ լավա, լակ էդ է ինչ ասեմ, վիդյոն վերջացնենք, չենք որ անբաժանորդա գրվել լայքի, ինձրենի լայքեր գլեր կոմենտներ, ձեզ հետրազներ, կանդիպենք հաջորդ վիդյոներում, ստեսյուն։